Ես ռագծիցային կողմ հայտնված մարտիկ եւ մարտկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս եւ դիտում եք երկրի գլխավոր թփշուն 16 տարեկանում ամուսնացավ ապա շատ ճանցած այրիացավ ամուսնու մահից հետո գոհարը որոշեց նոր կյանք սկսել մինուճար որդուն լքեց ու կրկին ամուսնացավ գոհար բարսեղյանի երկրորդ կարծես թե երջանիկ ամուսնությունը որոշ ժամանակ հետո դաժանցեց կրտուկի վերածվեց ընտանիքում անհասկանալի պատճառներով տարբեր տարիքում մահանում էին երեխաները միգուցե հենց սա է պատճառը որ տիկին գոհարը իր ամուսնուց Հովանես Գալստյանից տարիներ անց ապահարզան է պահանջում ինչու է փոքրիկով սեփը իր քերուն գագիկին մեղադրում իր նկատմամբ սերական ոտնձգության մեջ ինչու է գոհարը պնդում որ այս ամենի միակ մեղավորը իր նախկին բայց առ այսօր փաստացի ամուսինն է պատմության սարսափելի մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում տարիների սպասումով կիսաբաց լուսամուտներից ներս Դիմավոր ենք վեր առաջին հյուրն արդեն այստեղ է տիկին Գոհար Բարսեղյանը գալիս է կիսաբաց լուսամուտներից ներս Բարի երեկո տիկին Գոհար Եվ այսպես հերթական անհաջող կյանքի դասավորությունը եւ որոշումների կայացումը Փորձենք հասկանալ հերթականությամբ թե ինչպես ստացվել եւ այսպես առաջին ամուսնություն Առաջին ամուսնությունը մենք երկար ժամանակ հանդիպում էինք Ահա Ո՞վ էր այդ տղամարդը Հարաչ էր իր անունը Հիմա ինքը մահացած է Դուք 16 տարեկանում եք ամուսնացել, ասում եք երկար ժամանակ հանդիպել ենք, այդքանի տարի եք հանդիպել եւ որ տարիքից։ Ինքը իմ դասարանից է եղել։ Ահա։ Ու մինչև 16 տարեկանը հետո ինձ փախցրել է ինքը։ Դուք 18 տարեկան էիք եւ լույս աշխարհ եկավ ձեր առաջին զավակը։ Այո։ Ահա։ Տղա։ 17 տարեկան։ Ահա։ 17 տարեկանը իմ առաջին տղեն է ծնվել։ Ահա։ Բայց ոչ երկրորդ ամուսնություն, առաջի ամուսնուց ես։ Ու դրանից հետո ինչ-որ հիվանդ է եղել, սրտի հիվանդ է եղել, ամուսինս ավելի շուտ է մահացել, դրանից հետո երեխեն է մահացել։ Ամուսինը ինչի արդյունքում։ Ինչ-որ ինքն էլ էր, չեմ իմացել, որ առաջի ամուսինս հիվանդ է եղել։ Որ դպրոցում օրինակ ինքը առողջական երբեք խնդիրներ, գանգատներ չի ունեցել։ Չէ, չեմ նկատել։ Ահա։ Բայց մի քանի անգամ ինքը բողոքել է, ոչ թե դպրոցում, այլ մենք իրար հետ քայլելուց ինքը միշտ բողոքել է։ Բայց որ տարել են բժշկի իրան, իրան ասել են, որ նման բան չկա քո մոտ։ Այսինքն որևէ առողջական խնդիր չկա։ Երբ լույս աշխարհ եկավ ձեր երեխան, որդին, բժիշկներն ինչ էին ասում։ Բժիշկներն ասում էին, որ իր մոտ կա այդ սրտային առատը կա։ Ահա։ Բայց ամուսնուս վրա ոչ մի անգամ չէին կասկածում։ Ամուսինը հենց այդ արատի պատճառով հետո իմացան աշխարը։ Հետո իմացան։ Ամուսինը հենց սրտի պատճառով է մահացել։ Այո, ինքը չէր էլ խմում, չէր էլ ծխում։ 20 տարեկան է ձեր ամուսինը եղել։ Այո, 20 տարեկանում ինքը մահանա։ Դու նոր ջահել անձնավորություն, որ նոր կյանք է մտնում, միանգամից դժվարությունների այս տեսակ առաջացնեի։ կաս բան կա Չէի կամուսնանա Չէ, էլի իր հետ ես կմնայի։ Եթե իհարկե ինքը երկար ապրեր, ես իր հետ էլի կմնայի։ Բայց որը թենց եղավ, ես իմ այդ առաջի կեսուրը ասա, մենք այդ երեխուն կպահենք։ Եթե ուզում ես դու գնա արի։ Եվ բանը 2 տարեկանում այդ երեխասը մահացել։ Այդ առաջի ամուսնուս 2 տարեկան է եղել, ինքն այդ երեխասը իմացել են, որ արդեն 2 տարեկան է ու իմացել են, որ արդեն ունի այդ սրտային առատը, մինչև բանակ գնալը ինքը ապրել է։ Ահա։ Հետո որ իրան տարել են բանակ, բանակում արդեն հայտնի եղել, որ ինքը չի էլ կարելի արժեք ապրի, ու թենց հենց բանակում արդեն ինքը շատ վատ է եղել։ Դուք այդ տարիների ընթացքում, որ թողեցիք երեխային, չեմ թողել, ես միշտ եկել գնացել, եկել եմ։ Ահա։ Փորձեցիք ձեր կյանքը դասավորել նորից, հանդիպելով այդ տղամարդու։ Ես իրան ճանաչել եմ, իմ մամայիս աշխատակիցներից մեկի միջոցով։ Ինտենց ենք ամուսնացել։ Լավ, երեխան մնում էր սկեսուրի տանը։
Դուք չվերցրեցիք նրան նոր ամուսնական, նոր ընտանիք։ Չէ, ինքը արդեն ինքն ասավ, ես հոգ կտանեմ իր մասին, դուք որևէ ոչ մի բան մի արա, մենակ գնացել եմ, եկել եմ, ամեն ինչ օգնել եմ, թենց հետո, թենց մնացինք, ու ես բան արեցի, թենց որ եկա, արդեն իմացա, որ մահացել է, ես թաղմանը իհարկե չեմ գնացել, չեմ կարեցել, որովհետև իմ աղջիկը նոր ծնված է, հիվանդանոցում եմ եղել, նորածին է եղել ալմաստիկս, ես երկրորդ ամուսնուս հետ, որ ամուսնացել եմ, նոր ծնված է եղել, չեմ կարեցել։ Դուք ձեր որդու հուղարկավորությանը չեք եղել։ Չեմ եղել։ Տեղյակ եղել եք, որ գոնե մահացել եք։ Տեղյակ եղել եմ, հետո եմ բան գնացել եմ։ Ինչքան հետո եք գնացել։ Իրան չեմ ասել, որ գնացել եմ։ Ինչի ձեր ամուսինը։ Երրորդ օրն եմ գնացել, բայց ես իրան չեմ ասել։ Ինչի՞։ Չեմ ուզեցել իմանալ։ Որ դուք տղա ունեք, թե որ ձեր տղան ամուսնացել։ Ինքը գիտեր, որ տղա ունեցել եմ առաջի ամուսնուցս։ Ահա։ Մեծ չեմ ասել, որ պետք է գնամ հողա ու բան, այդը ինքնահուղեկի մանին չեմ ասել, որ պետք է գնամ։ Այսինքն երբ որ ձեր ընտանիքը ստեղծում էր, դուք ասել էիք, որ առաջին ամուսնություն եք ունեցել։ Ես ասել եմ, որ ունեցել եմ, հետո հետո ասել եմ, որ ինքը մահացել է, ես ասել եմ այդ։ Խափել եք, որ… Չէ, չեմ խափել, ինչու՞, ես իրան ճիշտ եմ ասել, որ իմ առաջ երեխեն մահացած է, ոնց կլինի խափեմ, ինքը գիտեր, որ մահացած է։ Ես ասել եմ, իրան տեղյակ պահել եմ, որ իմ տղեն մահացել է։ Երկրորդ ամուսին, որ տեղյակ է, որ դուք երեխա եք ունեցել ու մահացած է այդ երեխան, չնայած երեխան իր համար ողջ առողջ այնտեղ ապրում է, ձեզ համար անառողջ, շատ լավ կլներ, որ դուք էլ զբաղվեիք մի քիչ այդ առողջությամբ։ Լավ, երկրորդ ընտանիք, երկրորդ փորձ, երկրորդ հնարավորություն։ Երկրորդ ընտանիք, երկրորդ փորձ, ես իհարկե ամուսնացել եմ իր հետ, բայց շատ դժվար պայմաններում եմ ապրել։ Քանի երեխա ունեցաք համատեղ ամուսնությունից։ Դե արդեն 6 հատ երեխա եմ ունեցել Իրանից։ Քանիսն են առողջ, ողջ։ Հիմա 3-ն են առողջ, ողջ։ 3-ըս մահացած են։ Ինչու՞։ Ինչու՞, մեկը Չերեմուշկա հիվանդանոցում է պարկե վառված ա եղել, մյուսն էլ բժիշկները հայտնաբերվեցին, որ թոքաբանը թոքերից ա մահացել։ Այն միշտ էլ շատ փոքր է եղել, 2 ամսական է եղել, որ մահացել է։ Պարս չէ ինչից։ Չէ, ինքը առողջ էր, ասեցին, ինչ որ բան եմ, սրտի այս մեջքի վրա ինչ որ 5 մատյա տեղ ա եղել, երեխան չի բանալ, էլի չի ապրել, թենց են ասել բժիշկները Վանաձորում, թենց ասեցին, որ այդ երեխան լիարժեք առողջ ա եղել, ոչ մի բան չկար։ Ես հիմա նայելով ձեզ չեմ հասկանում, ներոցում դուք կոպված եք, դրա համար եք այսպես անզգամ խոսում։ Չէ։ Չէ, իմ առաջ երեխեն իր այս երկրորդ ամուսնուցս բան մեծ աղջիկը սատ եղել ալմաստիկս։ Հետո եղել է, մի հատ Անի անունով աղջիկ եմ ունեցել, դա 2 ամսականը մահացել։ Սիրանջ, դու կարող ես բացատրել ինչ որ մի կերպ, այս կնոջ պահվածքը երեխաների մահվան լուրը այս չափ հանգիստ պատմելու մասին։ Ես ցավում եմ, բայց մեր արդյոք նստած է մեկը, որը պատրաստ է խաչ քաշել յուրաքանչյուրի վրա, միայն թե իր կյանքը շատ հարմար անցնի, շատ հարմար դրսևորվի, ես էդ եմ լսում միայն։ Մեկ ասաց, որ առաջի երեխան 2 տարեկանում մահացել է, հետո որոշեց, որ 2 տարեկանում հայտնաբերել են սրտի արատ, 16 տարեկանում, երբ որ 17 տարեկանում, 18-ում, երբ որ տարել են բանակ, այդտեղ է մահացել, հետո որոշեց, որ մյուս երեխան վառվել է, ինչի է վառվել երեխան։ Ինչի է վառվել։ Հա, ամուսնու տանն է վառվել։ Հա, բայց ով պիտի լիներ երեխայի կողքը։ Դե ոչ մեկը չի եղել երեխայի կողքը։ Խնդրեմ, ամուսինը չի եղել։ Այ ես առաջարկում եմ հիմա միանգամից տաղավար հրավիրել անձնավորությանը, ով ամուսինն է եւ այդ երեխաների հայրը։ Տեսնենք, թե ինչ է բացատրում նա եւ ինչ պատասխան է տալիս նա։ Պարոն Հովանեսին ենք դիմավորում։ Բարև ձեզ, Համեցեք Հովանես։ Մենք արդեն ձեզ ծանոթ ենք մեր նախորդ թողարկումներից հետո։ Շատ լավ, մինչև դուք հիմա կհանգստանաք, կտեղավորվեք, փոքրիկ դադար, որից հետո վերադառնում ենք։
Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը։ Փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար։ Մենք վերադառնում ենք ձեր ուժերով Կիսաբաց լուսամուտների բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների բարեկեցության համար, որոնք դժվար կացության մեջ են եւ այսօր մեր օգնության կարիք ունեն։ Եվս մեկ անգամ բարի երեկո, պարոն Հովանես, մենք ձեզ ծանոթ ենք արդեն Մրգահովտի դատարկ զամբյուղը թեմայից, եւ դուք ձեր ընտանիքի ներկայիս հետ փորձում եք պայքարել արևիտակ ձեր տեղի համար։ Ո՞վ է այս կինը։ Այս կինը իմ առաջվա կինն է։ Առաջվա ձեր կյանքում, բայց փաստացի փաստացել է իմ կինը եղել, բայց ինձ չկա իմ կյանքում։ Ինչպես չկա։ Օրինական դաշտում կայի համոզում էի, որ կամ հիմա էլ չկամ։ Ամի եղբայր ջան, հրաժ եղբայր կներեք։ Իսկ ինքը որ ինքը ինձ կանչել այստեղ։ Ինձ ինքը ինձ որպես ինչի՞ մարա կանչել այստեղ։ Ես չեմ կանչել, ես պատահական եկել եմ, տելևիզորով տեսել եմ, որ պատի դու գաս, ես էլ եկել եմ։ Հա։ Այո։ Այս տելևիզորով եթե պիտի գայ, տելևիզորով դուք նկարահանման եք եղել, ես էլ իմացել եմ։ Շատ լավ, խոսքը նախորդ թողարկման մասին է։ Ես եկել եմ, որպեսզի նկարահանվեմ։ Լավ, դուք այսօր ի՞նչ եք պահանջում ներողություն ձեր ամուսնուց։ Ինքը ինձ ընդհանրապես խափեց, ուզեցավ երեխեքին տենա, որպեսզի ԶԱԳՍ-ից դուրս գա, հետո էլ մեզ տեղուս տարա, որպեսզի ԶԱԳՍ-ից դուրս գա, իմ փարոսի ժամկետը լրանում է, որ պետք է ես նպաստը ստանամ, իմ մեզ տեղուն է տեսավ, գնացինք, որ մտանք ԶԱԳՍ-ի տեղը, որ պետք է զբան դիմում գրենք, որ իրարից բաժանվենք, իրա ԶԱԳՍ-ի բան պասպորտի մեջ երկրորդ ԶԱԳՍ-ի պեչատը կա։ Ինչի հասակ ԶԱԳՍ-ի դուրը, ինչպես դուք եք ասում, եւ ինչի էիք ուզում բաժանվել այս տղամարդուց։ Դե ես թենց եմ ուզում, որովհետեւ ինչը ձեր ամուսնական կյանքում ինքը ինձ շատ է խփել, ա էլ սուտ է։ Սուտ չի։ Հենա Հոսեփը տղես ստեղա։ Կարա դոմիկներում, կարա դոմիկներից իմանաք։ Ես դոմիկներում եմ բնակվել։ Ինչ իրավունքով ես հիվանդ վիճակում հիվանդանոցում եմ եղել։ Ինչի համար է իմ օղորմածի աղջկա հետ այդ դոմիկը գնացել ծախել, վայլել ու իմ լրիվ ելածը հանել տարելա։ Որովհետև շատ պարտքեր ես ունեցել։ Ինչ շատ պարտքեր։ Այո, շատ պարտքեր ես ունեցել այդ դոմիկը։ Ով ես։ Հերախոսներ էի վերցնում, հերախոսներ ծախում։ Կներեք, ես համ հերախոսի գործ եմ անելուց լինում։ Եվ փոքրի գործ եմ անում։ Չէ, այն ժամանակ չէ իրանում։ Հրաժ եղբայր։ Այն ժամանակ չէ իրանում։ Այն ժամանակ կը մեր կողքեն անուն ի՞նչ այն։ Կներեք, հլա հարցրեք իրան։ Ասեք այդ էլ մաստիկը, որ ամուսնացել է։ Հա, ես եմ ամուսնացել։ Խաթրով ամուսնացել ու սորվա օրին այդ երեխեն ինչ վիճակի մեջ է գտնվում։ Այդ երեխեն իրա մարդու հետ շատ լավ է ապրում, ապրոստը դու ես գնացել խանգարը։ Ալմաստիկը որ եկավ մեր տուն, ինձ ասավ, մամ, ասմա ես գնացի իրա տուն, բայց դու չընդու բան։ Երկրորդը ասեք Արմինեն, Արմինեն որ մահացել է, ինչի՞ մահացել։ Արմինեի մահվան ժամանակ դու ինչ չես թողել ես գնամ Երևան։ Ինչի՞ է մահացել Արմինեն։ Արմինեն, Արմինեի մարդը, ահա։ Արմինեի մարդը չի արել։ Արմինեի մարդը կներեք 1000 անգամ երազման ջուրը պլիտի վրից քացով տվելա արեխուս վրայա երազման ջուրը տապել։ Կներես հրաժ եղբայր, այստեղան պորտից մինչև ներքև վառած վիճակում ա եղել։ Ուղիղի երեխեն մի տարի քաշ եկել հիվանդանոցում։ Լավ, դա ձեր ամուսնացած աղջկա ընտանիքում ընտանիքի պա։ Ձեր ընտանիքում եւս երկու երեխա է մահացել, ճիշտ է։ Այո, որոնց մասին շատ հանգիստ խոսում եք։ Մինը լիգնա գնացել հիվանդանոցից, հանել հիվանդանոցից։ Դաժե ասելա։ Ես չեմ հանել։ Դանեմ եմ իմ այդ երեխու տարելա արդեն կիմանար։ Դու սուտ ես խոսում։ Ողորմածություն անելու ինձ բժշկին էլ ասում է։ Ինձ ասեցին, որ դեր դու տղաների հետ ինքը ես հիվանդանոցում այնպես է ճտակ։ Չերեմուշկա հիվանդանոցում ես կարամ որևէ ձեզանից մեկին տանեմ հիվանդանոց։ Ներեցուն, դուք ձեր կնոջը ինչու՞ եք մեղադրում այսօր։ Ես սորմա օրին իմ կնոջը մեղադրում եմ նրա համար, որ եթե ինձ իմ հետ
ապրել է 25 տարի։ 25 չէ, 22։ 22 տարի վատառող չեմ եղել, ինչ չեմ եղել։ Վատառող չես եղել, բայց ես քեզ պահել եմ։ Փայտեմ բերել, չեմ թողել դու գնաս փայտի։ Փայտեմ բերել, ծախել եմ, բառել եմ, բայց դու քեզից չէր շարժվում։ Մայր, այսքան օրի Հղի ժամանակ կներեք իհարկե։ Հղի ժամանակ ես վերջի փոքր տղայի ժամանակ, հղի ժամանակ ես գնացել եմ փայտի, ինքը իմացել որ ես հղի եմ եղել։ Հետո հետո եմ գնացել բժշկի, որ ես էլ չեմ իմացել, որ իրոք հղի եմ։ Որքան ժամանակ չեք իմացել, որ դուք հղի եք։ 6 ամսական այդ հղիությունս ես փայտ եմ բերել։ Ու հետո 2 ամիս ես դուք 6 անգամ 7 անգամ հղի եք եղել, չեք իմացել 6.5 ամսական, որ դուք հղի եք։ Եղբայր ջան, լաս այդ բոր Այդ մորեկար երախու դիակը դրած էր սեղանի վրա։ Էդի դու ես մեղավորել։ Կներեք, դոկումենտները եկել էր ոչ թե երախու դիակը մասնակցելու, եկել էր դոկումենտները մաներ գալի, դոկումենտներ գտնել։ Իրա եղբայրն է մղա։ Եղել։ Դու սուտ ես։ Հələ դաժե իրա եղբայրն է երկու փափարը։ Ազավես սուր ես եղել։ Լսի։ Ինչի մար ես եկել, եկել երախու շիրիմա։ Հարգես է եկել հիվանդանոց։ Որ գնան իմ եղբայրը, իմ աղջկանը տան են Վանաձոր, հենց նույն օրն էլ իմացա, որ իմ աղջիկը մահացել է, ու ես գնացել եմ։ Հա։ Այո։ Դու ես տարել հիվանդանոցից, որ ինքը դուս գրված չէ։ Ես գնացի հիվանդանոց բժիշկը։ Գնանք բժիշկի մոտ։ Արի գնանք, որ գնանք բժիշկի մոտ։ Հենց այդ ավտոբուսի մեջ ա դրել տարելա։ Իսկ դու քու եղբայր են չի մարել դատի տվել որ։ Լավ է մարել։ Չէ, լավ անելը որն է, ինչի համար է լավ արել։ Դաժան քույրա էլի։ Իմ երեխայրը երկուսին առանձին մի մանալու ամուսնացած առաջարկություն արել։ Միվարքյան, Միվարքյան պան Հովանես, ձեր եղբորը ինչի եք դատի տվել։ Դատի եմ տվել նրա համար, որ իմ եղբայրը իմ տղուն 14 տարեկան տղուն մեր երկրորդ հարգում եկան, որ իրա կնոջ հետ վարձով մնան։ Իրա կինն էլ մի կներեք իհարկե, մի մանեկող կնի կա։ Իմ տղային ասելա, որ արի գնանք, ես քեզ հիմիկվանից կսովորացնեմ, թե տղամարդը տղամարդու հետ ոնց է հարաբերություն ունենում։ Հենա նայեք, նայեք դե։ Ասելա, որ ասած չլի, ես չեմ ասի։ Այսինքն Միվարքյան, եւ հետո շարունակությունը դրանք է։ Նրանից հետո ես երեխեն վախեցած տապ կնոջ էին խաղում, երեխեն ինքն էլ հարբած էր ախպերս։ Չգիտեմ ո՞նց է։ Ներեցո ձեր եղբայրը հաճախ է բանը հոմո միասեռականությունը զարգացրել մեր երկրում։ Հաճախ է երեխաների սովորել թե ինչպես։ Չէ, իմացի։ Բայց հետո որտեղ որ ինքը վարձով մնում էր, իրանց այդ վարձով տան ապրողներից մի քանի հոգի էլ ասացին, որ զգուշ մնա, ախպերը այդ ձևի տղայա ու այդ դատի տալիս է։ Այսինքն երեխաների հետ սեռական կապի մեջ է մտնում։ Երեխաների հետ չէ։ Բա ինքը ընդհանրապես ասացին, որ ինքը միշտ էլ տղամարդկանց հետ հարաբերություն ա ունենը։ Ոյ Աստված ջան։ Ձեր երեխան 14 տարեկան է եղել։ Այո, 14 տարեկան։ Դա մանկապղծություն է կոչվում։ Բայց եթե դուք Եվ դրան գումարած, նայev ինձ էս է դուք սպայրը ձեբյա, խեյր է երեխուն տանում նրա մոտ։ Ես չգիտեի, ես իր մոտ չեմ գալի։ Կամ ինչ իրավունքներով ես դու իմ երեխեքին ցույց տես դու տալի իմ երեխեքին ես տեսնա։ Ո՞վ, որ ցուլ չտայի կը չի չբերի տեսա։ Ես ինչի՞ մար ես եկել ըստի։ Եկել ես իմ անունը բծղելու համար։ Ոչ, ես չեմ եկել։ Արու վրա չկներեք։ Ես խնդրում եմ, թող իմ կյանքից բավջե Ուրյանքից հեռանամ, Զաքսից դուրս արի, ինչի դուրս չես գալիս։ Ես քեզ ասացի, ոչ թե։ Ես նպաստառու եմ, ես այդ նպաստով եմ իմ երեխեքին պահը։ Արի դուրս արի, դու ես մարդը պահում։ Հա։ Դե բայց բիձեն ո՞վ է քումա։ Այդ բիձեն ինձ բար մեծ մարդ է։ Այդ բիձեն հարգելակու տունը քանդեց։ Իմ տունն այդ բիձեն չի քանդել։ Բանովանես, դուք խոսում եք այն տղամարդու մասին, ու տանը այսօր վարձակալության պատկում է։ Այդ վարձակալությունը սուտ է։ Այդ բիձու հետ ապրում։ Ահա։ Ինքը էլ պահում, այ մեր երեխեքին ձավ։ Այսօր ուրին էլ ասա այդ երեխեքին աման լավանալ տալ։ Մեզ տղուս հարցրել։ Այդ արդեն ինչ է ես իմացել եմ։ Ու այսօր ուրին եթե ես երեխեն ինձ Եթե դու իմ հետ լավն ես, ես քո կողքին կմնայի։ Ես երեխեքին ասացի, երեխեք ջան, ես հայրությունից չեմ կտրում։ Մենակ քեզ էլ եմ ասա, ես քեզ չեմ խափի, ասել եմ երեխեքին կբերեմ կտենաս։ Բերել եմ, հա։ Բերել եմ տեսել։ Քեզ երկրորդ ժաքսը տվել, որ հիմա ինձանից չես կարող բաժանել։ Եթե դու կարեմ ես ինձ իմ գլխով թռնես, ամուսնանաս 68 տարեկան։ Լավ է մարե։ Ես էլ եմ կարողանում։ Աշխանդամ եմ կներեք երկրորդ կարգի, Փարք Աստծո։ Իմ ես իմ ընտանիքից գոհ եմ։
Իսկ այս ընտանիքի զավակները, ում հույսով պիտի ապրեն, տենց շարունակեն մնալ, օրինակ, մանկապիղծ քերու հույսին, որ կանի առաջարկ։ Ես կամ ցույց չեմ տալի, որ իմ գլխով թռնեն։ Ես հավատացյալ մարդ եմ այսօրվա օրին։ Կարակ իմ տոները իմանակ եկեղեցուց։ Դու ես հավատացյալ։ Դու ինձ խափեցիր, ասեցիր, ինչ հերրախոսուց գողացել։ Ինչ հավատքի մասն է պարոն Հովանես խոսքը, երբ որ մենք հիմա ռեալ տեսնում ենք խնդիր, որ ձեզ երեխաները իրենց քերու կողմից հնարավորություն են ունեցել բոլորովին այլ կյանքով ապրելու, ու դուք չեք միջնորդել դրա։ Միջնորդել եմ։ Ինչ եք արել։ Չի տվել։ Ինչ չեմ տվել։ Ես ասել եմ իմ երեխեքին բերեք, ես պահեմ։ Ես չեմ տա, այդ երեխեքը չեն գալի։ Ես ասել եմ, ես պահեմ։ Այդ երեխեքն ասել են, ես Ես կպայի։ Ես չեմ այդ այմ երեխեքը։ Իսկ երեխաները համաձայն են եղել իրենց հոր հետ ապրելու։ Ինչ ճանաչում են։ Ինչի։ Ինչի։ Իրա գույնատրություն, իրա խրապներով։ Որովհետև երեխեքը լավ էլ են փոքրս կարողա չի հիշում, բայց մեզ տղես հիմա կարող եք իրան կանչել, այնի լավ էլ տեսելա։ Հերիք օգտագործեք երեխաներին ես ձեր հարաբերությունները։ Քանի անգամ ես աշկից տակը կապտացրեք, քան եւ վերջի անգամ ես ո՞նց եմ փախել Երևան աշկից կապտացրած վիճակն, որ Երևան վարձով եմ մնացել երեխեքիս։ Ում հետ ես վարձով մնացել։ Ում հետ եմ մնացել։ Արա դու վարձով մնացել չես։ Լավ տատիկա եղել, քնարիկ անունով տատիկա եղել, ապսոս այդ կնիկը հիմա ողորմածի կա։ Եկ արիմ տանից է դիակի վրից իմ արեխուն, իմ տանից այդ տղա երեխուն վեր կալարքով սարից տարա։ Որովհետև երեխուն տվիր պատերով, տվեցիր սպանը մեր Հոսեփին։ Եսա կգա երեխեն։ Ապսոս եղբայրը դուք նորից եմ կրկնում երեխային չօգտագործեք։ Ես ասեցի, ես աղբերը ապսոսը տիկոկի կայնա չի։ Ես իրա հետ չէի ապրում։ Դուք հիմա օրինական բաժանված եք ձեր ամուսնու։ Չէ, օրինական չէ։ Բա դուք օրինական ինչպես եք ամուսնացած այլ կնոջը։ Ամուսնացած եմ աղբեր ջան ես։ Հա։ Ու քեմ է դժգոն։ Ու քեմ է դժգոն։ Ներերցու եւ քանի հիմա ներկայի ժամանակ զուգահեռ ամուսնություն ունեք իրար հետ։ Երկու կին ունեք օրինական։ Չէ, ես օրինական իր կինը չեմ ուզում դա։ Օրինականը երկու կին։ Մերքա երկրում նման հնարավորություն կա, այս ինչպես է ստացվել, Լիլիթ։ Կատարվել է օրենքի խստիվ խախտում, եւ դու գիտեք, որ պետք է եւ դուք եւ այդ ամուսնությունը գրանցող անձը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Առաջինը այն, որ նրանք չեն ստուգել, դուք իրավունք չունեք առանց ամուսնալուծվելու եւս մեկ ԶԱԳՍ-ը որում կատարվի, այսինքն կարելի է լսեք ինձ։ Լսի, ես իմ պաշտպանությունը պահել եմ, ես երկրորդ անգամ չեմ ԶԱԳՍ-ավորվե ու չեմ էլ պատրաստվում, որ ԶԱԳՍ-ավորվեմ ուրիշ մեկի հետ։ Ես կարա միայնակ իմ երեխեքին լավ էլ իմ նպաստով պահեմ։ Հա։ Այո, այն մարդը ինձ նրանով ա ուկնում, որ իրա թոշակ ամեն ինչ էլ անում ա իմ դպրոց դպրոց գնալու երեխեքի հարցերը լուծում ա, ամեն տարի երեխեքի մաս շորը առնում ա, կոշիկա առնում ա, իսկ դու ինչ էիր անում, ոչ աշխատում էիր, ոչ մի բան, իսկ ես մենակ թոշակ էիր ստանում, իսկ ես փայտ էի բերում, ամեն ինչ անում էի, որ քեզի լավ պահեմ։ Տիկին, դուք այստեղ եղել եք։ Ոչ մի բան։ Եկեք լսենք նաև այդ երեխային ներեղություն։ Այդ երեխան այսօր չափահաս է եւ հնարավորություն ունի ինքն էլ պատմելու իր ուզածը։ Հովսեփն է գալիս, ցան գալիս, դիմավոր եք։ Ո՞վ պատմում է ինձ, որ դու գիտես։ Ողջույն Հովսեփ։ Ես ներեղություն եմ խնդրում իհարկե, որ դու այսօր չպլանավորված պիտի հայտնվեր Կիսաբաց լուսամուտներում, բայց դու տեսնում ես, թե մայրդ եւ հայրդ ոնց էին գոռում եւ քո ներկայությունը պահանջում։ Ներեղություն, ես մի հարց տամ շատ անձնական, եթե ցանկություն ունես պատասխանի, հա։ Ինչ է կատարվել քերուտ տանը, այդ ինչ առաջարկի մասն է խոսքը։ Ասա, ինչ էր քեզ ասել, որ դու լացեղնելուն իջալ ներքև, հա։ Էլ քեզ խրատներ տալի, քո։ Խնդրում եմ, Ստեփան Հովանես, լռեք։ Ասա։ Ինչ է պատա, ինչ է եղել այդ օրը։ Ասիլա, դու չեմ ամաչում ես։ Մի ամաչի։ Քեզ ամաչում ասալա։ Մի ամաչի տղա ջան, այնի։ Անկեղծ ասած դու չպիտի ամաչես, այլ պիտի առաջարկի ամաչի, ոչ թե դու ամաչի։ Ասիլա, շարունակ դի չասրա, քեզ ամեն ինչ սովացնեմ, փող գտնեմ։ Եսը փախ։ Քերիտ է դա ասում։ Քերիտ ուզում էր տաբատը դիչեցնել եւ քեզ սովորեցնել, միևնույն ժամանակ վճարել քեզ դրա համար։ Եսը փախա։ Դրանից հետո չի եղել նորից միջադեպ։ Չէ, դրանից հետո ես իրան դուրս եմ գցել։ Այդ երեխեն, որ եկավ ասավ, հետո ես իրան ասացի գնա, բայց ես հետո իրան դատի տվեցի։ Ու իր այդ լավ գիտես Գոհարին, իր տանվորին, լավ գիտես։ Ու ես գնացի ասացի, ես ինչա կատարվում, բասավն չես դատի տվել, ես էլ ասացի լավ եմ արել։ Դատական
Հայցը ձեր ընդունվել է, դատապարտված է ձեր եղբայրը։ Այո, ընդունվել է։ Դատապարտված է։ Դատապարտված եղել է, իրան ինչ որ աշխատացրել են ու ասել են նման բան երբեք չկրկնվի։ Բայց դա դատապարտված իսկականից է։ Ինչ հետաքրքիր է։ Հա։ Ինձ էլ ասել է, որ ես դատապարտված եմ։ Ահա։ Հա մի ես այդ աշխատում եմ այդ փողերը փակում եմ։ Հա, ինքը ինձ էլ է Ինձել են աս։ Ինչ ասում ես։ Հա, իրան 200,000 երկե, հրաչ։ Ամիսներ ա իրան մնալուց եղե, աշխատում այդ փողերը բանելի։ Այսքան անօրինական է դուրս եկել։ Չգիտեմ ճիշտ։ Չէ, դա արդեն չգիտենք, բայց իրան ասացին մեր ներկայությամբ իրան ասացին պետք է 200,000։ Իրան պատժել են մանկապղծության համար, հարցիս հստակ պատասխանեք։ Դե ժամանակ մեզ էլ չեն կանչել։ Մենակ մենք լսեցինք, որ Data վճիր, դատական նիստ, դատական նիստին որպես դուժող չեք եղել։ Եղել ենք, որպես դուժող երեխեն է լայկել, երեխեն նորմալ պատմել այդ ամեն ինչը, ու հետո իրան ասել են, որ եթե 200,000 դրամ չբերեցիր, մուծեցիր, մենք քեզ ինչ որ բան տանք։ Լիլիթ, ինչ կարող է հանդիսանալ 200,000 դուք գանք էս դեպքում։ Դուք գանք են ուզել, հա։ Այո, 200 հատիկը նվազագույն աշխատ։ Դա աննարին է, երբևէ այդ հոտվածով դուք գանքներ չի լինում, հնարավոր չէ։ Հավանաբար ուրիշ հոտվածով է դատապարտվել ձեր եղբայրը, դուք տեղյակ չեք այդ հոտվածով երբևէ դուք գանքներ չի նշանակվում։ Իսկ ինքը բաղաժամկետ դուրս է եկել, հավանաբար, եթե դուք դա նկատի ունեք եւ դա փոխանվել է այլ աշխատ տանկով։ Հավանաբար ֆինանսական տնտեսական խաղախության հոդվածով ենթադրում եմ պետք է որ լինի ըստ իրենց պատմածի։ Այլ հոդվածով չեմ կարծում։ Չես հանդիպել Քերուտ այլևս այդ դեպքից հետո։ Չեմ։ Իսկ Քերու նրա ընտանիքը տեղյակ է իրենց հոր նման պահվածքի մասին։ Նրա ընտանիք մենք չունենք։ Իմ հայրս էլ է մահացած, մայրս էլ։ Նա ընտանիք կին, երեխաներ։ Կին, երեխաներ չունի, մի հատ ամբարոյական կին ունի։ Կին երեխաներ չունի, բայց մի հատ ամբարոյական կին ունի, հետաքրքիր է հնչում։ Վայ Աստված ջան։ 3 տարի այդ կնոջ հետ ապրում է, բայց ոչ երեխային ունենը, ոչ մի բան։ Փոքրիկ դադար, որից հետո երկրի գլխավոր թոքշոուն վերադառնում է այս սարսափելի պատմության այլ ոչ պակաս սարսափելի մանրամասները լսելու։ Տեսնենք, թե սառը ինչ ցնցուղ են պատրաստել նրանք ես համար։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ի՞նչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Տարիների սպասումով կիսաբաց լուսամուտներից ներս բարի երեկո, եթե նոր եք միացել մեզ ծանոթացեք թեմային։ 16 տարեկանում ամուսնացավ, ապա շատ ճանցած այրիացավ։ Ամուսնումահից հետո Գոհարը որոշեց նոր կյանք սկսել։ Մինուճար որդուն լքեց ու կրկին ամուսնացավ։ Գոհար Բարսեղյանի երկրորդ, կարծես թե երջանիկ ամուսնությունը որոշ ժամանակ հետո դաժանցեց կրտուկի վերածվեց։ Ընտանիքում անհասկանալի պատճառներով տարբեր տարիքում մահանում էին երեխաները։ Միգուցե հենց սա է պատճառը, որ Տիկին Գոհարը իր ամուսնուց Հովանես Գալստյանից տարիներ անց ապահարզան է պահանջում։ Ինչու է փոքրիկով Սեփը իր քերուն Գագիկին մեղադրում իր նկատմամբ սեռական ոտնձգության մեջ։ Ինչու է Գոհարը պնդում, որ այս ամենի միակ մեղավորը իր նախկին, բայց առ այսօր փաստացի ամուսինն է։ Պատմության սարսափելի մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Տարիների սպասումով կիսաբաց լուսամուտներից ներս։
Հովսեփ, քիչ առաջ մայրիկդ մեղադրում էր հայրիկին իրեն ծեծելու եւ իրեն ոչ լավ վերաբերվելու։ Ինչպիսին է քո հայրիկի եւ ձեր վերաբերմունքը իրար եղել, երբ որ միասին էիք ապրում։ Վատ։ Ինչի՞, ինչով վատ։ Դե խմում էր, գալիս էր ծեծում էր։ Ես երեխա չեմ ծեծել, ոչ էլ իրան եմ ծեծել։ Ինչի՞։ Կարակ իմանաք։ Ինչի՞։ Հիմա ձեր որդին սուտ է խոսում, ուզում եք ասեք։ Չէ, իմ տղան։ Իմ որդին էլ ասա, պապան քեզ ոնց ա պահել։ Մինչև ոնց ա պահել։ Հովսեփ ջան, պապան քեզ ոնց ա պահել։ Որ ասա Արմինեն, որ հիվանդանոցի։ Մի վարքյան, դուք երանկյունիով մի շփվեք, կարող եք նույնը ձեր որդուն հարցնել, պարտադիր չի որ ես այդ։ Ես քեզ ոնց եմ պահել, տղա ջան։ Վատ։ Ոնց վատ։ Վատ։ Այդ մայրամ քիրը, մայրամ քվորը մոտ է դու արթարանում, թե ամի մորդ մոտ է արթարանը։ Պետք է նրան ու մայրամի, մայրամ մոտ ասելա, որ մայրամ քույրիկը ոնց ա եղել։ Ինձ լավ աճանաչել չէ։ Ես ոնց եմ քո հանդեպ եղել, ո՞տ։ Հա։ Ծեծել եմ քեզ սաղորը։ Հա։ Սաղորը չէ։ Հա։ Սաղորը չէ։ Այո, դու հարցրել ես ձեր որդին պատասխանի հարցերին։ Այո, ես Արմինեի թամամ վախտը դու իրան ինչ շպրտիր պատով տվեցիր։ Իսկ դու հիշում ես քո մայրեն չի համարել եկել։ Ես եկել եմ իմ եկել էր թաղմանը, թե եկել էր։ Եկել էր դոկումենտները դնել։ Երեխեքի ծննդականն էի ուզում, որ նպաստ ստանամ։ Ի՞նչ էի կարող ինձ ասել։ Հոսեփ, ծնողներից երբևէ որևէ մեկը քեզ ինչ-որ բան ստիպել է։ Օրինակ փողոց դուրս գալ մուրացկանություն անել։ Այո։ Ո՞վ։ Հայրս։ Ահա, խնդրեմ։ Չէ, դի ես խնդրեմ։ Հա, բայց ես այդ բաները չեմ առնոցարկել։ Հենց իրանք են արել։ Իրանք են։ Ո՞վ ասեմ։ Իրանք են ուեց։ Լսի։ Հողեր հավաքել։ Ո՞վ է արել։ Գնա փողբես։ Արեն։ Շուտ մի խոսա։ Արեն, հա։ Այսինքն դուք ընդունում եք, որ այս ամենը ձեր կինը կազմակերպել է եւ այսօր ներկայացնում է ձեր անվանտակ։ Այո։ Այս մարդը քեզ ո՞նց է պահում։ Ես սովա օրին։ Ինքն լավ պահի թե հիմա իրենի ա քեզ։ Օգորմացիկ իրան մերը սաղել է։ Մի հատ իրան մորն էլ հարցնել։ Ինչ, թե չէ մորս չէիր ծեծում էլի։ Խնդրեմ։ Թե չէ մորս վրա ձեր հենա երեխեն թող ասի։ Հովսեփ ջան, քեզ ով էր ստիպում եւ որքան ժամանակ էին դա անում։ Դե երեւի մի 2 տարի։ 2 տարի դու փողոցում ես եղել, մենակ։ Հա։ Ոչ եղբայր, ոչ մի, ոչ մեկը չի եղել քո հետ։ Ոնց որ չէ, լավ չեմ հիշում։ Չես հիշում։ Եթե դուք այդքան անհանգստացած էիք, Տիկին Գոհար, 2 տարին այնքան մեծ ժամանակ է, մարդ կամ ուստանում են, երեխա են ունենում, մահանում են։ Ես այդ ժամանակ 2 տարի չհասեք մենակ հարևանի տանը չայ էիք, խմում չգիտեիք թե ինչա կատարում։ Ես այդ ժամանակ հիվանդանոցում եմ եղել։ 2 տարի։ Չէ, հիվանդ 2 տարի չէ, մի տարի ու կես։ Մի տարի 8 ամիս։ Դուք տարի 8 ամիս հիվանդանոցում եք եղել։ Ես ասենք Դավիթին եմ պահել, ինքն էլ է հիվանդանոցում պահել Արմինեին։ Համայա 6 ամիս ինքնա պահել։ Մի վարքյան, եթե երեխան մուրացկանություն է արել, եւ ժամանակ ո՞նց է պահել։ Դու էլ ես պահի, մի 2-3 ամիս էլ։ Հովսեփ, դու դպրոց գնացել ես։ Հիմա գնում եմ։ Առաջ։ Չէ, այդ 2 տարիների ընթացքում դու դպրոց գնում ես, թե փողոցում ես ուղակի։ Չէ, չէի գնում։ 2 տարի դասի չես եղել։ Պուճուր ա եղել։ Ի՞նչ պուճուր։ Դպրոց գնում եմ։ Դու տարեկան ա եղել, ի՞նչ պուճուր։ Ես կարամ Վանաձորից թուղթել բերեմ, գնամ հենց ընդեի որդեի դորիկա հիմա դպրոց ա գնում։ Ներեգություն, ուզում եմ հասկանամ, եթե դուք այսօր մեղադրում եք ձեր ամուսնուն, պակաս պատասխանատվություն այդ երեխաների հանդեպ դուք էլ չունեիք։ 2 տարի երեխան դրսում էր, շարունակում էր մուրացկան։ Ես չեմ իմացել, որ դրսում ա եղել ինքը։ Ես ապահովված եմ եղել, որ իմ երեխան դպրոց ա գնում, իսկ ես Արմինեիս էի պահում հիվանդանոցում, Երևան հիվանդանոցում, Չերեմուշկա հիվանդանոցում եմ եղել։ Ինձ զանգահարել են, ասել են դպրոցից։ Ես ասել եմ իմ երեխան դպրոց ա գալիս, իսկ ես չեմ իմացել, բայց իրանք ինձ ասել են չի գալիս։ Հետո ես ասել եմ, ես չեմ կարա իմ երեխուն թողամ, ինք վարված երեխուն, որ ինքը չեր կարում անգամ քայլի, այս վիճակ էր երեխուս վիճակը, անգամ չի կարեցել քայլի։ Տիկին, դուք խոսում եք մի երեխային, մյուս երեխաների դե որովհետեւ ես չի կարա նրան թողամ գնամ Վանաձոր, սկզբնաշրջանեմ, որ զանգեցին, ասացին Արմինեն վարվելա հիվանդանոցում։ Այսինքն դուք այդ ժամանակ հանգիստ էիք, որ ձեր ամուսինը զբաղվում է երեխաներով, ամուսինն էլ նրանց փողոց է տալիս։ Հա, ամուսինը զբաղվում է երեխաներով։ Իր քերին ապրամո եթե ամենի իրան ծմորթրել։ Քերին։ Այո, այս հետ քերին։ Կարամ այդ նկարները բերեմ ու դեր կարծեմ։ Դու չէիր կարում այդ ոչխար քերուն ասել, որ ինչ ես անում, իմ երեխեն պետք է դպրոց գնա։ Չէիր կարում ասել։
Ով ես չեմ ուղարկե։ Դու ես Ռասիայի տակը, մետրոյի տակը, տակը Իվետնա տեսել երեքին փոխվակելու։ Ու հետո ես որ հիվանդանոցից մի վարկյան եկել եմ տուն երեք ու շորերը լվացել եմ Արմինեի։ Նորից գնացել եմ այդ ընթացքում այդ քնիկն ասել որ դաժե Հոսեփինը Սիլլայա տվել, ասա, Սիլլայա տվե թե չէ։ Ո՞վ է Սիլլայա տվել։ Տիկին ձեր խնդիրները այնքան շատ են, որ այս աղմուկով չի լոծվի կոնկրետ։ Քանի ամիս է, ինչքան ժամանակ է պարկել ձեր աղջիկը հիվանդանոցում։ Մի տարի 8 ամիս։ Մի տարի 8 ամիս։ Դուք ասում եք, որից 2 ամիսը հայրը խնամել է դստերը։ 2 ամիս չեմ խնամել։ Լավ, մի ոպի ես կնոջ հետ եմ մի խոսում։ 4 ամիս։ 4 ամիսը հայրը խնամել է, բայց ստացվում է այնպես, որ երեխան 2 տարի փող է հավաքել։ Այո։ Երեխան այդ ժամանակ ես ներկնում եմ ձեր խոսքերը, տիկին։ Երեխանի այդ ժամանակ իմ մոտ է եղել։ Ես այդ ժամանակ գնա փայտենբեր է ծախել եմ։ Լսեցիք։ Նոր հիվանդանոցում էի դուք։ Հա, ինքը որ պահելա, ինքը որ պահելա, ես գնացել եմ երեխաների մոտ։ Ես մտել եմ իր տուն, իր ամուսնուն, որ մի կնոջ տակին դոշակ յորղա չլինի, չոր բանի փաներքի վրա քնեն, էլի ձեւի տանի քանոր ծավալ։ Տվել եմ, ես յորղան դոշակ եմ տվել։ Ինձ առանձնացելու դամա Երևան, ամուսնաս մայրն է գալիս ասում, իմ քվորես կեսուրի բարեկամի հետ եմ ամուսնացվել։ Հլա մի հատ, հլա եղբայր ջան, մի հատ, ինձ մի հատ, եթե ես մեղավոր եմ, այս ամեն ինչ համար, ես իմ մեղան չեմ Աստծո առաջ։ Տիկին, ես իհարկե հասկացա դուք խոսքի մեծ վարպետ եք եւ բնականաբար մեզանից յուրաքանչյուրին հեռ չի հասնի խոսելու, բայց թույլ տվեք մի քանի նախադասություն ասել։ Ես այն կարծիքին եմ, հիմա մի փոքր ուղակի իմաստուն միտքը կկրկնեմ իմաստուն մարդկանց ասած, որ երբ սխալվում կամ ընկնում համարթը, կործանվում է ընտանիքը, երբ կինն է սխալվում կամ ընկնում, կործանվում է ազգը։ Սա նշանակում է, այո, շնորհակալություն։ Սա նշանակում է, որ կնոջ առաքելությունը ընտանիքի կյանքում շատ մեծ է։ Ես հիմա չեմ կարող որոշել, որտեվ դետեկտոր չեմ, որ որոշեմ ստի դետեկտոր, թե դուք սխալ եք ասում, թե ճիշտ, ձեզանից որն է ճիշտ ասում, բայց մի բան կարող եմ ասել, որ ձեր սեռական ունակությունները չպետք է դարձնեիք երեխա արտադրելու գործարանի, որովհետև եթե դուք երեխա եք ունենում, դա աստո պարգև է, դա աստո պարգև է, եթե դու երեխա եք ունենում, ուրեմն նույն աստվածային ուշադրությամբ, հոգատարությամբ պետք է շրջապատեիք ձեր երեխաներին։ Պիտի քո ամուսնու կողքին լինես։ Նաև ամուսնու շրջապատին չի։ Եթե դու ուշադրություն ցուցաբերեիք, ձեր երեխան 2 տարի ուրացկանություն չեր անի։ Եթե քայլում նման փորձությունների չի ներդրել։ Հետ մայրիկը մահացավ, արդեն ճանապարհը բաց։ Որովհետև մորս դրթում էի։ Ես մորս էլ էի ուզում հետ ստանալ։ Մայրը մահացավ, ինձան արդեն Հարեմանները հետ կապվում են։ Անկեղծ ասած, թե ինչ կլինի ձեզ հետ, ձեր ճակատագիրը կներեք, որ համարցակվում եմ ասել, ինձ բնավ չի հուզում, որովհետև մարդ մի անգամ է սխալվում, երկու անգամ, եւ սխալներից հետեւություն անելով փորձում է ճիշտ ճանապարհի վրա ընկնել։ Ինձ ավելի շատ ցավ է պատճառում ձեր երեխաների ճակատագիրը, որովհետև ես չեմ ցանկանա, որ նրանք կրկնեն իրենց ծնողների անցած ուղին։ Շատ եմ ցավում ձեր երեխաների համար, չգիտեմ ինչով կկարողանամ օգտակար դինել կամ այստեղ նստած հանդիսատեսը ինչով կկարողանա օգնի ձեր երեխաներին, բայց ես այդպես էլ չհասկացա ձեր դրթապատճառ, այսինքն ձեր նպատակը ընդհանեն այդ թղթի կտորն է մեկ-մեկուց բաժանվելու, հա, ամուսնալուծվելու, ընդհանեն դա է։ Մի թույլ կտակ մի հարց տալ ես։ Այն մարդու խեիկ, հենց անձապ ինձ, բարուհրաճ, ինձ հենց այդ բիզուտանը ինքը ղաստի հիվանդանոցը։ Ինչ Կոյկի վրա պարկելա։ Ժշկի թղթերը սեղանին է կներեք։ Ժշկի թղթերը սեղանին կարող եք նայել։ Սեղանի տակից այս երեխենային թող ձեռը դնի սրտին, այս երեխենա վառոդների մեջ, վառոդներից դուս անել, բերել ավտոբուս, ավտոբուսն էլ են գիրար հետ եկել են։ Էդ էլ ասա, այդ քիչ է Հոսեփեդ ասում։ Ինչ ձեռքը հետո շտապօգնություն չի։ Եղել բալա։ Որ հետո այդ խանութի տեննել ասապ Մի հատ միլիցիա բողոքեք։ Մի հատ նայեք այդ թղթերը։ Ես ուղղակի ապշած եմ նման ծնողների պահվածքով։ Ինչի՞ վան։ Կեսակի մանաստ։ Դատար, որից հետո մենք վերադառնում ենք։ Սա իրականում հայտարարություն է։ Տարիների սպասումով երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում մեզ մոտ իրականում այսօր թեժը եւ նույնիսկ դատարի ժամանակ լրությունն ապահովելը անհնար է։ Տիկին Գոհար, ինչ եք դուք այսօր ուզում, կարող եք ինձ հստակ ձևակերպել ձեր ցանկությունը։ Ես ուզում եմ, որ ամուսնալուծվեմ։ Ինչու դուք չեք ամուսնալուծվում։
ձեր կնոջ հետ, եթե որովհետև երկրորդ ծաքսումնի դրամարը չեն բանը դիմում չենք կարում գրենք։ Աբսուրդների աբսուրդ, ոնց կարող է մեր հանրապետությունում երկու անգամ ծաքսավորված մարդ լինել։ Լիլիթ, ինչ անել ես դեպքում։ Պատասխանատվության ենթարկել եւ պարոն Հովանեսին իհարկե կարելի հայտարարություն ոստիկանությունում տալ, դուք սխալ կեղծ ինֆորմացիա եք տվել քաղաքացիական կայության ակտերի պետական գրանցումում, իսկ իրենք իրավունք ունեին առանց ստուգելու ձեր տրված հայտարարությունը ձեզ երկրորդ անգամ գրանցել։ Խնդրում եմ լսեք ինձ։ Տվյալ դեպքում դուք այս պահին երկու ընտանիք եք քայքայում, ես այդպես եմ կարծում, եւ չեք ցանկանում որ բաժանվել ես քաղաքից։ Շատ լավ։ Այո, երկուսն էլ ուզում են բաժանել։ Բաժանեք ես։ Հիանալիա, դուք այդ դեպքում նույնիսկ դատարան դիմելու կարիք չունեք, կարող եք դիմել քաղաքացիական կայության ակտեր գրանցման, պետական գրանցման կենտրոն եւ այնտեղ երկուսի համաձայնության հիման վրա ձեր ամուսնալուծությունը կկատարվի։ Եթե դուք խնդիրներ ունենաք այդ առումով, կարող եք դիմել Լիվաման միջազգային կենտրոն, մեր փաստաբանները ձեզ աջակցեն ամուսնալուծվելու, բայց կարծում եմ, որ այս դեպքային բացառիկ դեպքերից է, որ անպայման պատասխանատվության պետք է ենթարկվեմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության օրենքները չոտնահարվի այս կարգի։ Ինչպես ժողովուրդն է ասում, էլ ուր։ Արքինե, վստահեք, որ ձեր ամուսինը երկրորդ կին չունի։ Վստահ եմ, դա երկուն ասիչինի։ Չէ, ես ուղղակի ուզում եմ արտահայտվել հետևյալ կերպով, որ դուք ձեր անձնականը կլուծեք բնականաբար, բայց հետագայում նաև ում մոտ կլինեն երեխաները, ում մոտ կմնան երեխաները, ես չգիտեմ ոնց եք դուք կիսում այդ ամեն ինչը։ Ուղղակի մեծ խնդրանք եւ ցանկություն կա արտահայտելու աղաչանք, ձեր երեխաներին ուշադիր եղեք, հետևեք նրանց։ Նրանց ապագան նախ եւ առաջ իրենց ծնողների ուշադրության հետևանքով ձեր ձեռքում է, այնուհետև իրենք կկառուցեն իրենց ապագան իրենց ձեռքերով, այսինքն ուշադրություն դարձրեք, որտեվ դեռ կա ժամանակ, որպեսզի բաց թող մուրացկանությամբ կամ ներերություն ձեզ նայելով հերթական անգամ արդարացի հիշում ես Հայաստանի Հանրապետության սոց ծառայություններին, մանավանդ ձեր տարածաշրջանի, որ երեթե մուշ-մուշ գնաց են պարզապես։ Ես ապշած եմ ուղակի, ինձ զարմացնելը բավական դժվար է դարձել իմ վերջի աշխատանքային փորձերից հետո, բայց ես ուղակի ապշած եմ, մայր, որին ուղղակիորեն չի հետաքրքրում իր երեխաների ճակատագիրը, մայր, որը որ ասում է, որ մի հայրը չէր պահում թոշակի հույսին էինք, բայց ամուսնացել է 68 տարեկան մարդու հետ եւ ասում է, որ նրա թոշակը իրեն բավարարում է։ Ես չեմ հասկանում ուղղակի ես այստեղ մայր չեմ տեսնում, ցավում եմ, բայց ես այստեղ մայր չեմ տեսնում։ Ես այստեղ տեսնում եմ կին, որը ուզում է ապահովել իր կյանքը։ Ես իմ կյանքը չեմ ապահովում, ես իմ երեխաներին լավ եմ պահում, ես նպաստ եմ ստանում։ Տիկին մարը։ Լսում է իրենց ու մտածում, ինչքան կանայք, ինչքան ընտանիքներ կան, որոնք երազում են պարզապես երեխա ունենալ, պարզապես երազում են, ամեն ում են, որ կարողանան այդ հաճույքը, այդ ուրախությունը իրենց ընտանիքում երեխայի ճիչը լսեն։ Իսկ այստեղ մենք տեսնում ենք այսքան զավակներ, երեխաներ, բայց ծնողների կողմից անուշադրության մատնված։ Ես չգիտեմ, չեմ կարողանում պատկերացնել, թե ինչպես կարող է նույնիսկ հիվանդանոցում գտնվել, չմտածել, թե այն երեխան որտեղ է։ Իմանալուց հետո, որ նույնիսկ ձեր հարևանը ձեզ ասել է, որ ձեր երեխան մետրոյի տակ մուրացկանություն է անում, դուք այդքանից հետո ոչ մի ջանք չեք գործադրել նրան։ Երեխաներին վերեմ կալե բերել եմ իմ մոտ։ Լավ, ես դες չեմ ուզում վիճել, որովհետև ես հասկացա, որ անիմաստ է եւ չեմ կարող իհարկե։ Ամեն դեպքում, չգիտեմ, ցավալի է, ուղղակի ցավ եմ ապրում, որ լսեցի այս ամենը։ Չի ուզենա որ սա լիներ մեր շրջապատը։ Մուրացկանությունից որ լավ է ապահովված այ իմ երեխան։ Եկեք նաև հիշենք նախորդ հաղորդումը, որը մենք եղել ենք եւ պարոնը ներկա էր, այնտեղ իր կինը շատ գոհ է իրենից։ Ինչպես է ստացվում, որ մի ընտանիքում ամենը վատ է, ծեծել է, ջարդել է եւ այլն, մյուսում իդեալական ամուսինն ու կերպար էր։ Եթե ես ամենայն դեպքում իր կինը կարողանում է հավատացյալ չէր, հիմա հավատացյալ է դառել։ Ինչ դու ես ասում, հիմա ես հավատացյալ եմ։ Իսկ երեխաներ ժամանակ հավատացյալ չէին, որ այդքան ծեծում է իր ինձի,
որ չէի թողում գնայր ոչ մի բան անել, ես էի գնում էի սրան նրա ոտի տակ, կցանկանայի, որ պատկան մարմինները ուշադրություն դարձնեն այս երեխաների ճակատագրին, որովհետև ես չգիտեմ ինչ է անում մայրը տանը նրանց հետ, որովհետև ես տեսա մինչև հաղորդումը տեսա մյուս երեխային 10 տարեկան, որը դաստիարակության բարձի թողի վիճակից ելնելով էր. Շատ համեստ է կարտա այդ վիճակում, մենք գործ ունենք ձեր հիստերիկ երեխայի հետ, Դավիթը ուղղակիորեն անկառավարելի է, նա եթերից առաջ մինչև այս պահը ղժում է, բարի բուն իմաստով, դա այլ կերպ, որևէ մեկը չէր կարողանում հանգստացնել, բարձի թողության իծում է լավագույն գնահատական ու վերլուծությունը, դրա դուք պիտի անեք, որովհետև ես ուղղակիորեն ապշացեի տեսնելով նման, բայց ով է նկարահանում իրեն, նրան անգամ չնկարահանելու դեպքում նա ուղղակի անկառավարելի էր, դա դաստիարակության բարձի թողի վիճակի հետևանքն է, դաստիարակությունը մինչև խելոք եկա դրանից երեխան այժմ մուրացկանությամբ հայրը ստեղա ասավ չեմ ուզում նկարահանել, որ իրան չտեսնի, հարցնեմ թույլ կտաք ինձ, ներ օգնեք հազար անգամ, չեր ուզում հորը տենար, իսկ Գորկիրովական է երեկել, հա ես եմ ծանոթացել ու հետ, այդ երեխեն խիմա լացելա, որ ես պապային եմ ուզում, չասավ պապային եմ ուզում, խիր ավտոբուսի մեջ ինձ զորով ձերը, ես ուղղակի սարսափում եմ, որ ծնողները իրենց բաժանությունից հետո երեխաներին օգտագործում են միմյանց որպես զենք, սա այդ դեպքն է, եւ դրա հենց վառ արտահայտումն է, տիկին գոհար, մի ձայնի եւ մի տոնայնության մեջ գորալը դեռևս չի նշանակում, որ դուք իրավացի եք, որևէ կերպ, այն, որ դուք այսօր ոչ ադեկվատ վիճակում եք պահում, նախկինում ձեր կողմից, ձեր եղբոր կողմից, թե ձեր ամուսնու կողմից մուրացկանությամբ զբաղվելու դրդմանը գնացած երեխաներին, փաստ է, ձեր տղան 14 տարեկան է, բացակա աչկերով է, Ռաջան, երկու խնդրեմ Զառա, ես իհարկե փորձեմ անտեսել տիկնոջը եւ խոսքս ձեզ ուղել եւ ձեր տղային, եթե ընտանիքի, այսինքն երեխաների ճակատագիրը հարթ եւ հանգիստ կլինի լուծելով ձեր թղթի կտորի, հա, այդ հարցը, Քավլիցի որպես հայր տվեք այդ թուղթը ձեր կնոջը, ես տալիս եմ, դրանով դուք լավություն կանեք ձեր երեխաներին, ինձ մենք բոլորիս լավություն կանենք, եւ Լիլիթ, մենք հնարավորություն ունենք այս ամենը շատ ավելի արագ կազմակերպելու, այո, մենք անպայման կօգնենք իրենց, որպեսզի ամուսնան լուծվեն փաստաթղթերի ձևակերպում մեր կողմից կարվի, և կարելի է մեկ հարց ձեզ, տիկին, դուք Երևանում եք ապրում այժմ, ձեր որդին նույնպես, այո, իմ երկու տղաները իմ հետ են, գիտեք ցավալի օրեն ես ձեր որդուն ճանաչեցի, ես որքան գիտեմ ինքը այժմ էլ ամուրացկանությամբ զբաղվում, երբ Գերար հնի, ես միգուցե չասեմ, իմ երեխան դպրոց է գնում, իմ երեխան նման բան չի անում, ես խոհերը հիմի կողքին չի ձեր ցավը տանեմ, իմ երեխաները հավատացնում եմ, տնից անկախ չեն գալիս, տնից դպրոցից դու, ես եմ տանում դպրոց իմ երեխաներին, իհարկե ձերը իր ասած այդ 60 տարեկան պապիկի հետ ես եմ տանում, որը որ հիմա իմ ամուսինն է, այս հարցի պատասխանը ակնհայտ է, եթե դու մենք իրար հետ տանում ենք Հյուսիսային պողոտայով։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, դուք դիտում էիք Կիսաբաց լուսամուտները։ Հարգելի բարեկամներ, հիշեք, որ երեխաներ ունենալը դա դեռ չի նշանակում, որ դուք ծնող եք։ Ծնող է դառնում յուրաքանչյուր մարդ, երբ որ սկսում է դաստիարակել սեփական երեխաներին։ Գորալ նրա համարին դուք ժամանակին չեք արել, պետք է կանգնելով հայելու առաջ ուղղակիորեն ձեր վրա։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։